Ողջույն, հուլիսին Արցախում ուժի մեջ մտավ նոր սահմանադրությունը, տեղի ունեցան մի շարք փոփոխություններ, մասնավորապես ուժեղացվեց նախագահական ինստիտուտը, վերացվեց վարչապետի պաշտոնը, Պակո Սահակյանը նոր անցումային շրջանի համար 3 տարով ընտրվեց նախագահ։ Ես այսօր Արցախի ներքաղաքական վիճակի եւ Ղարաբաղյան խնդրի կարգավորման թեմայի շուրջ զրուցելու եմ Տիգրան Գրիգորյանի հետ։ Տիգրան Գրիգորյանը Արցախի ազգային վերածնունդ ընդդիմադիր կուսակցության ղեկավարներից է։ Ողջույն Տիգրան։ Ողջույն։ Դուք նոր եք վերադարձել Լոնդոնից, որտեղ ուսանում էիք։ Ինչպիսին է ձեր տպավորությունը 1 տարվա ուսումից հետո, երբ որ եկաք Արցախի փաստորեն, այս փոփոխություններն են տեղի ունեցել, ինչպես եք տեսնում իրավիճակը Արցախում դերսից եւ ինչպես եք տեսնում դրսից։ Տպավորությունները այն էին, ինչ սպասում էի, այսինքն քաղաքական դաշտը ամբողջությամբ ոչնչացված է, երկրում տիրում է համընդհանուր ապաթիա եւ անտարբերության մթնոլորտ։ Եթե նախկինում կային որոշ ուժեր, որոնք փորձում էին ինչ-որ ձևով նույնիսկ կաբինետներում պայքարել միմյանց դեմ, ինչ-որ հակակշերներ ստեղծել եւ այլն, ապա այժմ փաստորեն գոյություն ունի միայն մեկ բևեռ, Արցախյան քաղաքականության մեջ գոյություն ունի մեկ բևեռ, նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ, որը փաստորեն երկրում գրեթե տոտալիտար իշխանություն է վերահսկում։ Մոտակա ամիսների ընթացքում տեղին ունենալու նաև բարեփոխումներ, տեղական, այսպես կոչված բարեփոխումներ, նաև տեղական ինքնակառավարման մարմինների մասին օրենքում, որի արդյունքում իշխանությունը էլ ավելի է կենտրոնացվելու, այսինքն եթե նախկինում որևէ հնարավորություն կար, փոքր հնարավորություն կար, թեկուզ համայնքների մակարդակում ունենալ քիչ թե շատ անկախ մարդիկ գյուղապետերի պաշտոնում եւ այլն, ապա հիմա այդ պաշտոնները եւս նշանակովի են դառնալու եւ ընտրովի դառնալու արդեն նախկին շրջանների վարչակազմի ղեկավարներին ընտրովի դառնում։ Սա նշանակում է միայն մի բան, որ իշխող ուժը, որը իրենից ներկայացնում է մի քանի կուսակցություններից կոալիցիա, իսկ իրական ուժը գտնում է նախագահականում, վերահսկելու է երկրի կյանքի բոլոր, նույնիսկ ամենաչնչին մանրուկները, քաղաքական կյանքի ամենաչնչին մանրուկները։ Սա նշանակում է, որ որևէ անկախ մարդ հնարավորություն չի ունենալու ընտրվել նույնիսկ, ասենք, գյուղապետի պաշտոնում։ Ու այս ամենը էլ ավելի է վատանալու տարիների ընթացքում, տեղ ունենալու իշխանության էլ ավելի կենտրոնացում, եւ Բակո Սահակյանը փաստորեն դառնալու է, եթե արդեն չի դառել, Ղարաբաղի խանը։ Փաստորեն երկրորդ ժամկետից հետո, երկրորդ ժամկետի ավարտից հետո մեկ անձը, որը որ սահմանադրությամբ կար արգելքը եւ չէր կարող ընտրվել, ընտրվեց անցումային 3 տարով, որից հետո հնարավորություն է ունենալու եւս 2 ժամկետ ընտրվելու։ Ինչ է կարծում, հնարավոր է արդյոք, որ Պակո Սահակյան շարունակի ղեկավարել երկիրը նաև 2020-ից հետո ընտրվի, եւ ինչպես եք տեսնում այդ դեպքում Արցախի ընդհանրապես ժողովրդավարացումը, այդ ներքին գործընթացները? Ես գրեթե վստահ եմ, որ այդպես է լինելու է։ Արցախում կան շատ լավատես մարդիկ, որոնք կարծում են, որ Բակո Սահակյանը 2020 թվականից հետո, 2020 թվականին հրաժեշտ է տալու իր պաշտոնին, սակայն այս համանդրական փոփոխությունների միակ նպատակը հենց այն էր, որ պիզի Բակո Սահակյանը մնա իշխանության մինչև 2030 թվականը։ Սա իհարկե մեծ դժբախտություն է Արցախի քաղաքական կյանքի, ողջ Արցախի համար, քանի որ դժվար է այդպիսի բրեժնևյան լճացման պայմաններում տեսնել որևէ զարգացում, պարզ է, որ տարիների ընթացքում արագանալու են նաև արտագաղթի տեմպերը, ինչ-որ կրեատիվ գաղափար ունեցող մարդիկ պարզ է, որ դժվար թե այդպիսի երկրում տեսնեն իրենց ապագան, եւ ժողովուրդը, կարծում եմ, Ղարաբաղում մարդիկ հիմնականում արտագաղթի միջոցով են արտահայտում իրենց բողոքը, եւ կարծում եմ հենց դա էլ տեղի է ունենալու։ Բայց եթե նայում ենք արտագաղթի թվերը, Ղարաբաղում կարծես թե դրական դինամիկա կա ի տարբերություն Հայաստանի։
այդ դրական դինամիկան վիճակագրական ծառայության տվյալներով այդպիսի դրական դինամիկա իրոք կա, բայց իրական թվերը դժվար թե հասանելի լինի հանրությանը, քանի որ ես օրինակ մի քանի տարի առաջ դեպք ա եղել, երբ վիճակագրական ծառայության պետը գաղտնի լսումների ժամանակ ներկայացրել էր արտագաղթի իրական թվերը և դրանք չէին համապատասխանում պաշտոնական թվերին, ես վստահ եմ, որ այն թվերը, որոնք ներկայացում են հիմա, ևս չեն համապատասխանում իրականությանը։ Տիգրան, ընդհանրապես Հայաստանում լինի իշխանություն, ընդդիմություն, հասարակություն, Արցախի մասին խոսելիս միշտ մարդիկ շատ ավելի զգույշ են, եւ եթե նույնիսկ ամենամոլի քննադատներ այստեղ իշխանությունների Արցախի վերաբերյալ Արցախի իշխանությունների երբևէ չեն կպնում, չեն փորձում քննադատել, միջդեռ երբ նայում ենք խնդիրները շատ նույնական են թե Հայաստանում, թե Արցախում, ինչ է կարծում, որն է խնդիրը, որ այդ տարբերությունը դրվում է, եւ ինչքանով է առողջ այդ մոտեցումը, երբ որ թե Հայաստանի գործիչները եւ թե Սփյուռքի խնայում են ընդհանրապես, միջդեռ հենց քննադատությունը, կառուցողական քննադատությունը բերում է ինչ-որ որոշակի բարելավումների, ի՞նչն է պատճառը ձեզ դրա։ Դա իրոք պարադոքս է, երբ հայաստանյան մի շարք ընդդիմադիր գործիչներ ազատության հրապարակից իշխանափոխության կոչեր են անում, խոսում են հանցավոր ռեժիմի մասին և հետո գնում են այդ հանցավոր ռեժիմի ամենաակտիվ ու ամենապատրաստական մասնիկի հետ խնջույքների մասնակցում, գովերգում նրանց տարբեր հարթակներում և այլն, խոսում ինչ-որ արցախյան ժողովրդավարության տնտեսական աճի մասին և այլն։ Կարծում եմ պատճառներից մեկը այն է, որ շատերը Արցախի մասին ինչ-որ էմոցիոնալ պատկերացումներ ունեն, այսինքն նրանք կարծում են, որ քննադատելով Արցախի իշխանություններին թույլատրելու են մեր դիրքերը միգուցե բանակցային գործընթացում և այլն, սակայն փորձ ցույց տվեց փաստորեն, որ դա հակառակ էֆեկտն է ունենում։ Եթե ժամանակին հայաստանյան ընդդիմադիր գործիչները, Սփյուռքի գործիչները, որոնք մտահոգված են Հայաստանի ապագայով, փորձեին ստիպել Արցախի իշխանություններին կատարել այն բարեփոխումների առաջնագծում, որոնք կատարվեցին 2016 թվականի ապրիլից հետո, կարծում եմ մեծ հավանականություն կլիներ, որ նույնիսկ ապրիլը տեղի չէր ունենա։ Այսինքն մենք արցախյան ընդդիմության տարբեր ներկայացուցիչներ տարիներ շարունակ խոսում էինք այն մասին, որ առաջնագիծը պետք է ժամանակակից սարքավորումներով կահավորել և այլն, սակայն կարծում եք դասեր քաղել են հիմա։ Ապրիլյան պատերազմից հետո որոշակի աշխատանք կատարվել է, զուտ եթե խոսում ենք առաջնագծի մասին, բայց ընդհանուր առումով իհարկե դասերը չեն քաղվել, որևէ լուրջ համակարգային խնդիր չի լուծվել, ինչպես նշեցինք արդեն քաղաքական դաշտում խնդիրները ավելի լրջացան։ Իսկ վերադառնալով հայաստանյան և Սփյուռքի գործիչների վերաբերմունքին Արցախի նկատմամբ, պետք է նաև մեկ հանգամանք նշել։ Արցախի բյուջեի 55%-ը, մոտավորապես 55%-ը ձևավորվում է Հայաստանի Հանրապետության հարկատումների միջոցներով, ու բավականին զարմանալի է, որ Հայաստանյան Հանրապետության քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, քաղաքական դաշտի ներկայացուցիչները ընդհանրապես չեն հետաքրքրում, թե այդ միջոցները ոնց են ծախսում, չեն հետաքրքրում արդյոք այդ միջոցները ծախսում են ինչ-որ բարեփոխումներ, ինչ-որ… Ենթադրենք $400,000 չափ գումար են հատկացնում իրենց համար շքեղ մեքենաներ գնելու, նույնիսկ հենց ապրիլյան… Շքեղ մեքենաներ, շքեղ առանձնատներ, որոնք հենց հիմա կառուցվում են տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների մասին, քանի որ… Լավ, Հայաստանի քաղաքացիական հասարակությունը ընդհանրապես շարքային քաղաքացիների ուշադրություն չեն դարձնում կամ քիչ ուշադրություն են դարձնում, բայց ինչու Ղարաբաղում հենց խնդիրը անտեսված է և այնտեղ չունենք փաստացի, չկա մամուլ, չկա քաղաքացիական հասարակություն, չկան, գրեթե չկան ոչ կառավարական կազմակերպություններ, ինչու է այդպես։ Այդպես է, որովհետև գոյություն ունի մի համակարգ, որտեղ փաստորեն պետությունը վերահսկում է երկրում գտնվող բոլոր ռեսուրսները, այսինքն
հասարակությունը սերտաճել է պետության հետ։ Գոյություն ունեցող բոլոր աշխատատեղերը, գրեթե բոլոր աշխատատեղերը պետական են, կամ անվտանգության համակարգում են, կամ պետական բյուրոկրատիայի մաս են հանդիսանում։ Եթե Լև Տրոցկին ժամանակին բավականին մի հատ հաջող խոսք է ասել, նա ասել է, որ մի երկրում, լինել ընդդիմություն մի երկրում, որտեղ միակ աշխատատուն պետությունն է, նշանակում է դանդաղմա, մոտավորապես այսպես, եթե շարունակենք, եթե անգլերենից թարգմանենք, այսինքն հիմա դուք ազգային վերածնունդ կուսակցությունը թերևս հենց այդ Տրոցկու սահմանման մեջ է, դուք ընդդիմություն եք ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանոմյանը Լեռնային Ղարաբաղի, այսինքն Ստեփանակերտի կենտրոնում կառավարության ազգային ժողովի եւ նախագահական նստավայրի առջև դաժանցեցի է ենթարկվում եւ որևէ իրավական հետևանք չկա։ Տիգրան, ինչու եք ընտրել հենց այդ ճանապարհը։ Որովհետև դա միակ արդար ճանապարհն է, այսինքն եթե մենք ցանկանում ենք, որպեսզի Արցախը, ինչպես նաև Հայաստանը լինի հզոր պետություն, որպեսզի կարողանա հաղթահարել այն մարտահրավերները, որոնք գոյություն ունեն, պետք է պայքարել ինչ-որ պայծառ ապագայի համար, մի քիչ պաթետիկ հնչեց, բայց ասենք ոնց կարելի է հարմարվել այն իրականության հետ, որը գոյություն ունի, երբ փաստորեն մի փոքր իշխանական էլիտա սեփականաշնորման է ենթարկել ողջ պետությունը եւ տոտալ վերահսկողություն է հաստատել հասարակության նկատմամբ, եւ պարզ է, որ այդպիսի պայմաններում որևէ զարգացում, որևէ ապագա այս երկիրը չունի։ Իսկ ինչ եք կարծում այդ փոփոխությունների շարժը որտեղից կարող է գալ, Հայաստանից, թե ներսում ընդհանրապես հնարավոր է։ Կարծում եմ փոփոխությունները հնարավոր են, եթե որևէ աջակցություն լինի թե Հայաստանից, թե Սփյուռքից, որտեղ ինչպես արդեն նշեցի, ռեսուրսները Արցախում սահմանափակ են եւ մոտակա տարիների, գուցե տասնամյակների ընթացքում տնտեսության կառուցվածքը չի փոխվելու, պետությունը շարունակելու է մնալ ռեսուրսների կենտրոնացման միակ տեղը, այսինքն այլընտրանքային ուժերի, այլընտրանքային լրատվամիջոցների համար որևէ ռեսուրս Արցախում չկա։ Եթե Սփյուռքում գտնվող մարդիկ, ովքեր հետաքրքրված են Հայաստանի եւ Արցախի ապագայով, ուզում են որևէ լուրջ փոփոխություն կատարեցնել, այլ պետք է աշխատեն այդ ուղությամբ, պետք է համագործակցեն անկախ ուժերի հետ, այլ ոչ թե իշխանությունների հետ, պետք է փորձեն ամեն ինչ անեն, որպեսզի շատացնեն, ավելացնեն անկախ մարդկանց թիվը, որովհետև դա է կարող լինել միակ փրկությունը։ Շնորհակալություն, Տիգրան, հիշեցնեմ, մեր հյուրներ Լեռնային Ղարաբաղի ազգային վերածնունդ կուսակցության գործադիր մարմնի անդամ Տիգրան Գրիգորյանը։ Մնացեք Սիվիլնետի հետ։